Պապ, ձյաս սահակի հետ որ խոսացիր ինչ ասես։ Ասաց որ Ուհանի վիճակը կայունացել է։ Սահակը հրաշքով է փրկել Ուհանի կյանքը։ Գիտեմ, պապ ջան, գիտեմ։ Ու գիտեմ նաև եմ, որ հիվանդանոցում Ուհանի կողքին ես եղել։ Տղերքը պատմել են։ Ապրես պապ ջան, այն ժամանակ ես կողքին եղել, որ ես ոչ մի բան չէի կարող անել։ Դա իմ պարտքն էր, Դավիթ։ Ուհանը քեզ ազատեց, նորից մեծ լավություն արեց մեզ։ Անկախ ամեն ինչից Ուհանը վատ տղա չի։ Պապ ջան, ապրես։ Դու իմ պատճառով շատ անգամ գլուխ ես կախել։ Բայց ես միշտ քո պատճառով գլուխս բարձր քայլել եմ ու միշտ հպարտ եմ եղել, որ դու իմ հայրն ես։ Դու իմ համար ամեն ինչ արեցիր, բայց ես նույնը չեմ կարող քո համար անեմ, պապ, կներես։ Այդպես մի ասա, Դավիթ։ Պապ, Ուհանի համար հիմա շատ ծանր շրջան է։ Ստելան գտել են նրան։ Բայց մահացած։ Մահացած։ Հա, սպանել են։ Ոնց։ Ինչի համար։ Ինչ էր արել այդ աղջիկը։ Պապ, շատ տանջելուց հետո սպանել են ու ոչ մեկս չգիտենք ովքեր են։ Բայց ես քեզ մի բան եմ ուզում ասել։ Դու իմացի, որ ես Ուհանի կողքն եմ լինելու։ Ինչ էլ լինի, մենք ամեն ինչ անելու ենք, որ գտնենք ովքեր են։ Ուզում եմ քեզ համելտեղյակ պահեմ, որ այս պատմությունը այդքան էլ անվնաս ու անմեղ պատմություն չի։ Բայց ես Ուհանին մենակ չեմ թողելու, կողքն եմ լինելու, պապ։ Հասկանում եմ, Դավիթ։ Դու քո խղճի առաջ ես պատասխանատու, բայց խնդրում եմ քեզ, զգույշ եղիր։ Հիմա Ռուբենի համար շատ ծանր վիճակ է։ Ինքը իր տեղը չի գտնում։ Գիտեմ, պապ ջան, ես հետը կխոսամ։ Հիմա ուզում եմ գնամ Ուհանի մոտ համել։ Այսօր պիտի Ստելայի հողակավորությունը կազմակերպենք։ Լավ, բայց կապ կպահպանես, կզանգես, լավ։ Անպայման, պապ։ Պապ, ուրիշ տեղ։ Մամ, ինչ նորություն։ Դավիթին ազատել են։ Բա ինչ լավ, փառք Աստծո։ Լավ, ես գնամ գործի։ 2 օր չեմ աշխատել։ Գնա Լևոն ջան։ Սոն, մի հատ կոֆե չխմենք։
Ես կդնեմ։ Հա, գալիս։ Մտածում ես սխալ եմ անում, որ չեմ ուզում կամ թաղմանա։ Չգիտեմ։ Ես երևի վաղկոտ մարդ եմ, չէ՞։ Ոնց մի ասա։ Ես չեմ կարող իրան տենց տեսնեմ։ Ռուբեն, ինչ ես անում։ Ոչ մի բան։ Ինչ ես այդքան մտածում։ Մտածում եմ իզուր առանք ես տունը, չպետք առնենք, ինձ պետք չի։ Հիմա դու նեղված ես, տղա ջան, ու չես հասկանում ինչ ես ուզում։ Թող մի քիչ ժամանակ անցնի։ Ինչքան էլ ժամանակ անցնի, մեկ այս իրան չեմ ներելու։ Որովհետև ինքը ինձ տարել է ձեզանից ու չի թողել ձեր հետ ապրեմ, ձեզ ճանաչեմ։ Ռուբեն ջան, պետք չի չարությամբ լծվել մոր հանդեպ։ Ցավոք նա հիմա չկա, որ արդարացնի իրեն, պաշտպանի։ Եթե նա հնարավորություն ուներ բացատրել քեզ, երևի թե դու հասկանայիր, հավատայիր նրան։ 12 տարի ես իր հետ եմ ապրել ու 12 տարի ինքը հնարավորություն է ունեցել ինձ ասելու, բայց չի ասել։ Ինքը միշտ խաբել է ինձ։ Ու հիմա ես հասկանում եմ, որ այդ ամբողջ սուտը այդ տան մեջ է։ Չեմ ուզում մտնեմ այդ տուն։ Դավիթի հետ կխոսեմ, որ այդ տունը վաճառի։ Ինձ պետք չի։ Խոսիր Դավիթի հետ։ Եվի դուք երկուսդ անպայման ընդհանուր հայտարարի կգաք, անպայման։ Ուղղակի ես չի ուզում իրան ստիպեի, որ գնի այդ տունը։ Չգիտեմ հիմա այդ տան մեջ այնպիսի բան չկա, որ ինձ պետք գա։ Ես այդ տուն չեմ գնալու։ Տղերքը հետս չեկան։ Ասեցին, որ ինչ-որ տեղ ես ուղարկել գործով, այդ ինչ գործ է, որ։ Աշոտին ասել եմ, որ գնա։ Քանիչին մի հատ մարդավորի շնորհակալություն հայտնի ոնց որ պետք է։ Ու ոնց է պետք։ Դավ։ Ես այդ մարդուն մինչև կյանքից վերջը պարտական եմ։ Մատներից վրա կարամ հաշվեմ այն մարդկանց, որոնք ինձ օգնել են։ Են էլ անձնական նախաձեռնությամբ։ Ես կխոսամ հետո։ Լավ։ Ման։ Ասում եմ ես օրը կյանքումս չեմ մոռանա։ Դավ։ Ստելան իմ։
Ես գտնելու եմ դրանց։ Հավատա։ Եթե պետք լինի, այդ նույն քննիչին էլ կդիմեմ։ Սաղին կխառնեմ իրար մենակ թե գտնեմ։ Ու կգտնեմ ախպերես։ Դավ։ Ստելանի մաղջիկն էր, բայց ես իրան լալիվ ուրիշ ծևի էի սիրում։ Չեմ կարա բացատրեմ ինչ-որ անհասկանալի ձևով էի սիրում իրան։ Գիտեմ ինչ ես ասում։ Դավ։ Ստելան քեզ էր սիրում։ Գիտեմ։ Դու սիրում էիր իրան։ Դավ։ Դու Ստելային սիրում էիր։ Չգիտեմ։ Չգիտեմ ման։ Հա ինչ կա, ինչ եք զանգել, պարզ չէր ամեն ինչը։ Հա, պարզ էր, քո տված ինվորմացիան մեզ շատ օգնեց, Դավիթին բացին թողել։ Նախ քոչի, ձեր, հա, երկրորդն էլ շնորհավորում եմ, ավելի լավ։ Օհան ուզում է շնորհակալություն հայտնի ձեզ։ Օհանին ասա չարժի։ Սա ձեր նոր մեքենայի բանալիներն է։ Բանուն ինչ էր։ Աշոտ։ Աշոտ։ Օհանին փոխանցի, որ այս ամեն ինչը ես փոխհատուցման համար չեմ արել, այլ իմ համար։ Հաջողություն։ Պարոն Սարգսյան, այս նվերը փոխհատուցում չի։ Ասում ես նվերը, հա։ Հա, նվերը։ Օհանը պարտքի տակ չի մնում։ Չնայած մյուս կողմից արդարություն է վերականգնվել, իսկ մեր ժամանակների համար դա քիչ գործ չի։ Դե ուրեմն վայելեք։ Օհանին կասես մերսի։ Հաջողություն։ Կյանքումս առաջին անգամ եմ կաշառքը հաճույքով վերցնում։ Չնայած այս կաշառք չի կարելի անվանել։ Սա ավելի շուտ շնորհակալություն է, որովհետև ճիշտ գործ եմ արել։ Հաճելի է։ Տղերքն ասեցին հանքերի գործով մոտդ մարդ է ուղարկել այդ, հա? Ինչ էին ասում որ։ Հա։ Եկել էին, առաջարկեցին, որ հանքերի բիզնեսից հրաժարվեմ։ Ես էլ համաձայնեցի։ Ինչ արեցիր։ Հրաժարվեցի Դավ։ Ավելի ճիշտ։ Ստիպեցի, որ իրան գտնես մտած։ Մինչև երբ։ Մինչև մոտիկ աննդավ, մինչև ստեից դուրս գամ։
Մեծ պատերազմ է սկսվում։ Ու քաղաքի կանոնները փոխվում են։ Ու այդ կանոնները ես պիտի թելադրեմ։ Մտածված է պետք գործել։ Մենք հիմա ձեռքերիս գոզեր ունենք։ Նախ են, որ իրանք մտածում են, որ մենք նահանջել ենք։ Բայց մենք իրականում ժամանակ ենք շահում, որ լավ դիրքավորվենք։ Ապրես, ճիշտ ես մտածում։ Երկրորդ գոզերը ո՞րն է։ Երկրորդ գոզերն են վիդեոնա, որ իրանց խոստացել է, որ պետք է ջնջեմ, բայց այդ հաստատ չեմ ջնջում, մոտս եմ պահելու։ Աստուն են այդ կարգյա կանոնները փոխվել, որ ասել ես կջնջեմ, բայց ասել էին, որ բաց են թողնելու քեզ, բայց հասկացա։ Իրանք ուզում էին քո միջոցով ինձ մինչև վերջ կոնտրոլի տակ պահեին։ Եթե իրանք իրանց տված խոսքը չեն պահում, ես էլ կարամ իրանց տված իմ խոսքը չպահեմ, իրանք այդքան չկա։ Դավ, մեծ պատերազմ է լինելու, ու այն տղեկը, որոնք իմ կողքին են, հաստատ նշանի տակ են լինելու, այդ պատերազմը կպնելու է իրանց։ Բայց դու երեխա ունես ու կյանքդ փոխելու, նոր ձևով ապրելու։ Ման վերջ։ Լսի ինձ դա ինչ եմ ասում։ Ես չեմ ուզում, որ քեզ կորցնեն կամ դու կորցնես։ Այս այդ թեման է դավ, որ չգիտես ինչից ինչ կարա լինի։ Հիմա մի բան եմ ասում ու թեման փակում ենք։ Եթե դու դրա մեջ ես, քո պատերազմն է, ուրեմն իմ պատերազմն է։ Դավ, եթե մտանք դրա մեջ, էլ հետ դառնալու ճամփա չենք ունենալու։ Ես գիտեմ։ Առաջին քայլն է սա։ Առաջին քայլը այս սենյակից դուրս գալն է։ Ես տեղ իմ կյանքի ամենավատ օրերն ապրեցի։ Ման, այսօր Ստելային վերջին հրաժեշտ ենք տալու, եթե ուզում ես Չեմ ուզում Ոչ այսօր, ոչ էլ երբեք Չեմ ուզում Գիտեմ, որ դժվար է, բայց այդ թեման փակի դավ Այս թեման կփակվի այն ժամանակ, երբ որ դրանց գտնենք ու հարցերը լուծենք Կանենք դավ, կանենք Ես իրանց համալարի ուրիշ բան եմ նախատեսել Հենց եմ անել, որ հասկանան որ դժողքը այս երկրի վրա է ու այդ դժողքի տնօրենն էլ ես եմ Գիտեմ Բայց ես քեզ խոսք եմ տալի, որ Ստելայի վրեժը լուծելու եմ Ստելայի վրեժը իմ կյանքի վերջին գործն է լինելու Իսկ դրանից հետո իմ կյանքն ու իմաստ չի ունենալը Լավ Բայց մինչև այդ ես իրավունք չունեմ բռնումախ տալու Տես բաներ մի խոսա
Ալո։ Լավ։ Ո՞ն Աշոտն է։ Սպասում եմ դուրս գամ։ Երեկոյան կգանք։ Լավ։ Գնացի։ Ապրես բալես։ Բարև աղջիկ ջան։ Բարև ձեզ։ Սոն, ով է։ Բարև Այդա ջան։ Բարև։ Խոսելու բան կա, կարելի է ներս գալ։ Եկեք։ Նստեք։ Լևոնը տանը չի Այդա ջան։ Չէ, աշխատանքի է։ Մի քիչ հետո կգա։ Այդա ջան, մենք եկել ենք, որ այս հարցը կարգավորենք։ Դե գիտեք, այս վերջի դեպքերը հասկանում եք, թե ինչ վիճակում ենք մենք։ Մեզ համար շատ ծանր շրջան էր, իսկ Սեդայի համար առավել ևս։ Մեզ համար էլ հեշտ չէր։ Գիտեմ։ Սոնա ջան, Այդա ջան, ես ուզում եմ ասել, որ ես իսկապես շատ վատ եմ ինձ պահել։ Ես ներողություն եմ խնդրում։ Ես ուղղակի խելքս կորցրել էի։ Ներողություն։ Մենք հասկանում ենք ձեզ, ամեն ինչ կարգին է։ Դե, եթե մենք կարողանանք մեր այս պրոբլեմը կարգավորել և գիտակցաբար մոտենալ հարցին, մեր հարաբերությունները ավելի լավ կլինի, ավելի ճիշտ հունի վրա կդնենք։ Մեզ կոնֆլիկտներ պետք չեն, հասկացեք, ու քանի որ Սոնան սպասում է մեր թոռանը, մեզ համար իրոք դա մեծ մխիթարություն է, ուրախություն։ Սոնա ջան, ես շատ ուրախ եմ, որ դու մեր թոռան մայրն ես, իմ Սուրենիս երեխայի մայրը, իմ Սուրենիս երեխայի, և ես ուզում եմ, որ ձեզ տանեմ մեր տուն։ Այսինքն Սեդա այդ ինչ ես ասում։ Չէ, ես ոչինչ չեմ ասում, ես չեմ ասում, թե երեխային տանեմ, ես ուզում եմ, որ Սոնային տանեմ մեր տուն, որ մեր թոռը մեր տանը ծնվի, որովհետև մենք մենակ ենք, մենք մենակ ենք ուղղակի, իսկ մեր թոռը, մեր երեխան, մեր հետ կլինի, չէ՞։ Տիկի Սեդա, ես ձեզ հասկանում եմ, դուք ճիշտ եք ասում, ձեր թոռն է, դուք կարող եք գալ, շփվել, ես երբեք չեմ խոչընդոտի, բայց ձեր տանը ես չեմ կարող ապրել, կներեք։ Ես հասկանում եմ քեզ աղջիկ ջան։ Ինչ ես հասկանում։ Ես ոչինչ չեմ հասկանում։ Ես մենակ հասկանում եմ, որ իմ թոռը իմ տանը պիտի մեծանա, չէ՞։ Իմ տանը։ Սեդա, նախ Սոնան մեր աղջիկն է, հետո մենք էլ մենակ ենք, ու երեխան նաև մեր թոռն է, այնպես որ մեր աղջիկը
կմնա մեզ հետ։ Չէ։ Սոնան հենց հիմա ինձ հետ գնում է մեր տուն։ Վերջ։ Սեդա հանգստացի։ Ստեփան, կաչի հրավիր կնոջդ։ Չէ, ես չեմ եկել խնդրելու, ես եկել եմ պահանջելու։ Իմ աղջիկը հենց հիմա ինձ հետ գալու է մեր տուն։ Սեդա, ինչեր ես անում, բաց թող։ Սեդա, բաց թող, չէ։ Բաց թող, Սոնան, Սեդա, կշվելիս, մեզ ինչ ես անում։ Դուրս եկեք հենց հիմա էստեղից։ Դուրս, մեզ դեզանից ոչինչ պետք չի։ Գնացեք, վերցրու կնոջդ ու գնացեք էստեղից։ Գնացեք։ Հանգիստ։ Բայց ես ոչինչ չարեցի։ Ես ոչինչ չարեցի, ինքը ընկա։ Ինքը ուզեց ընկնել։ Դուրս գնա։ Ինքը ուղղակի ընկա։ Ցավը բաբալես, հա, ինչի ես դրանց մեր տողեցի, ինչի, ես ինչ արեցին, լավ ես բալես։ Հա, մամ, հանգստացի։ Լավ, ներկաց գնանք պարքի, ներկաց, արի բալես, արի։ Այն ժամանակ, որ հորդ սպանեցին, որ ինձ կոտրեն, հիմա նույն բանը կարան անեն, հասկանում ես։ Ես հոգնել եմ վախով ապրելուց, իսկ դու դա հասկանում ես։ Զզվել եմ ամեն ինչից, հերիքա։ Ես ուղղակի ուզում եմ իմանամ, որտեղ ես ու ինչ ես անում։ Միշտ եմ։ Օհան դա անհնարին է։ Թույլ տուր, որ ես ապրեմ իմ կյանքով, դու թույլ չես տալի, որ ես անձնական կյանք ունենամ։ Այս օֆիսից ու բացի մեր տնից ոչ մի բան չկա, ինչ ես ունեմ։ Ես կարամ դուրս գամ ու չմտածեմ ինձ որ կողմից անխփելու։ Այդ ամեն ինչը կարող է մտ ամեն օր լինի։ Իսկ քո թեման իմ թուլությունն է, հասկանում ես։ Ան Խոստացի, որ զգուշ կլինես, ես չեմ կարող քեզ կորցնել։ Հանգստացի, իմ հետ ոչ մի բան չի լինի։ Այդ, ինչ է եղել։ Ստեփանն ու Սեդան էին եկել։ Հա, հետո։ Սեդան իբր ուզում էր հաշտվել։ Հետո սկսեց երեխու թևից քաշել, թե տուն ա ուզում տանի։ Հետո էլ Հետո ինչ այդ։ Հետո Սոնան ընկավ։ Հիմա պարկած է Լևոն։ Ոնց։ Երեխի ոնց է։ Մամ։ Սոնջան։ Մամ։ Ինչ եղավ, բալես։ Մամ, ցավում է։ Լևոն, շուտ առաջտապօգնություն կանչի։ Հանգստացի։ Մամ։ Սոն։ Մամ, ոնց որ կորցնում եմ երեխուն։ Լևոն։ Զանգեցի գալիս է։ Մի փոքր էլ դիմացի, բալես։ Հեսա կհասնեն։ Մի փոքր էլ դիմացի։ Մամ, խնդրում եմ մի բան արա։ Մամ, խնդրում եմ մի փոքր էլ դիմացի։ Լավ կլինի, բալես։ Լավ կլինի։ Մամ, խնդրում եմ մի բան արա։ Ես չեմ ուզում կորցնել երեխուն, մամ։ Բարամ, ինչ ես անում։
Պարկի, հենց հիմա պարկի։ Քեզ հանգիստ է պետք, եթե բժիշկը կաթիլային անջատել է, չի նշանակում, որ պիտի վեր կենաս մանգազ։ Ինչ ես տենց նայում։ Քիչ էր մնում ամեն ինչ փչացնեին ան։ Ասեցի, չէ՞ դրա մասին հետո կխոսենք։ Չէ։ Ես հիմա եմ ուզում խոսենք։ Ես ուզում եմ վստահ լինեմ, որ դու ինձ ներել ես։ Իսկ դու ինձ ներել ես։ Հանգիստ բալես, հեսա հասանք բժիշկները քեզ կօգնեն։ Մամ երեխեն։ Լևոն արագ քշի։ Մի փոքր դիմացի բալես, հեսա հասանք։ Սոնա ջան։ Հասանք արդեն։ Հասանք Սոնա ջան։ Իսկ դու ինձ ներեցիր, Վահրամ։ Այդ ուրիշ հարց է։ Հետո կխոսենք։ Չէ, սպասի։ Ես ուզում եմ դու հասկանաս, թե ես ինչ եմ զգում։ Ես հասկանում եմ։ Ես քեզ շատ լավ եմ հասկանում։ Ուզում ես, որ քեզ ներեմ։ Ուզում ես, որ քեզ հասկանամ։ Ես էլ էի ուզում, գիտես, որ ինձ ներես ու հասկանաս։ Բայց դու այդ չես ուզում։ Դու ուզում ես, որ ամեն ինչ առաջվա նման լինի, որ ես լինեմ մեղավորի դերում, իսկ դու… Չէ, դա տենց չի։ Հարցը ներելը կամ չներելը չի։ Ես առանց քեզ չեմ կարող։ Բայց որ հիշում եմ, անկախ ինձանից է ստացվում։ Դրա համար ես մեզ ժամանակ եմ տվել։ Մեզ երկուսիս։ Ես ամեն ինչ կանեմ, որ լավ լինի։ Մենակ թե դու մոռացես դեպքը, մոռացի մարածները։ Վահրամ, ես հիմա ստեղ եմ։ Ինձ թվում այդ շատ բան է նշանակում։ Ամեն դեպքում ես ամեն ինչ անում եմ մեր ունեցածը փրկելու համար։ Պապ։ Ոնց ես։ Լավ եմ։ Չեմ ուզում էլ պարկեմ։ Վահրամ, դեռ շատ շուտ է վեր կենալու համար, դու պիտի պարկես։ Նոնան ճիշտ է ասում։ Վահրամ, մենք պիտի խոսանք։ Լավ, ես դուրս գամ։ Եթե մի բան պետք լինի, խոհանոցում եմ։ Գնանոն, ամբողջ օրը կողքս ես եղել։ Վահրամ, մենք պիտի խոսենք։ Ինչ խոսանք։ Ես ոնց թողեցի, որ դրանք տուն մտնեն։ Ոնց։ Էս ինչ արեցի, Լևոն։ Լավ հանգստացի այդ։ Ախր, որ Ստեփանին հետը տեսա, մտածեցի ամեն ինչ նորմալ կլինի։ Կգան կխոսեն, կգնան։ Այդ խելագարը, որ մենակ լիներ, հոչեի թողի տուն մտնեն։ Այդ կինը երբեք հանգիստ չէր թողնի Սոնային։ Մի մեղադրի քեզ։ Բայց ես դեռ խոսեմ դրանց հետ։ Կասեմ ինչի ինչից հետո է։ Միայն թե Սոնայի վիճակը կարգավորվի։ Ես վախենում եմ, որ երեխեն։ Հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Աստված մեծ է։ Բժիշկը ոնց է երեխես։ Աղջկա հետ ամեն ինչ կարգին է, կյանքին վտանգ չի սպառնում։ Արուն է կորցրել, մի քիչ թույլ է, կվերականգնի։ Իսկ երեխան ցոմն է։ Աստված։ Աղջիկն ասից ընկել է, հարված է ստացել։ Հա, դժբախտություն է պատահել։ Պարզ է։ Մենք չկարողացանք երեխայի կյանքը փրկենք։ Կարող եմ աղջիկաս մոտ մտնել։ Անպայման։ Խոսեք։
Փորձեք հանգստացնել։ Մամ, երեխես։ Գիտեմ, բալես, գիտեմ։ Ամեն ինչում իմ մեղքն է, մամ, ես եմ մեղավոր։ Էդ ինչ ես ասում, Սոնա ջան, չէ, բալես։ Հա, մամ, ես այնքան ասեցի, որ պատրաստ չեմ։ Էդ ոչ մի կապ չունի։ Այս ուղղակի դժբախտ պատահար էր։ Սետան հասավ իր ուզածին։ Ես գիտեի, որ ինքն ինձ հանգիստ չի տա, մամ։ Ամեն ինչ լավ կլինի, բալես։ Ու կյանքը դեռ առջևում է։ Դու դեռ Ես չեմ ուզում, մամ։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Ես իմ երեխային եմ ուզում։ Ես կապվել եմ իր հետ, հասկանում ես, մամ, ես արդեն սիրում եմ իրան։ Ես հասկանում եմ քո բոլոր զգացմունքները, բալես, բայց խնդրում եմ քեզ պինդ պահի, բալես։ Ես ինձ երբեք չեմ ների։ Ես երբ անգամ հիվանդանոց էի գնացել, ուզում էի ազատվել իրանից, ու ինքը ինձ չներեց։ Աստված ինձ չներեց, մամ, իմ մտքերի համար ինձ չներեց։ Ես դες չէի ասում, բայց ես այնքան էի կապվել իրան։ Ես սպասում էի, մամ։ Ախ Աստված, ես ինչ ես անում երեխուս հետ, երբ են վերջանալու ես տանջանքները, խնդրում եմ բավականել փորձությունները, երեխես էլ չի դիմանում։ Սոնա ջան, ինձ նայ բալես, սրբի արցունքներդ, հավաքի քեզ լսում ես, հավաքի քեզ դու պիտի ամուր լինես, դու պիտի շարունակես ապրել, լսում ես Սոնա։ Մամ, ես չեմ կարողանում։ Ես չգիտեմ ինչի է կյանքում ամեն ինչ սենց։ Ինչի։ Կյանքում փորձություններ շատ են լինում։ Այս դժվարությունները կանցնեն, Սոնա ջան։ Կանցնեն։ Մենք քո կողքին ենք, քեզ հետ։ Միասին կհաղթահարենք այս ամեն ինչ։ Ամեն ինչ կանցնի։ Մամ, ամեն ինչ կանցնի։ Ու ամեն բան կկարգավորվի։ Հիմա դու հանգստացի, բալես, հանգստացի։ Ամլասի երկիր ինձ, օշտա ու բրկի